Էդ նիքող, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այս օրերին Հայաստանում արդեն թուրքապնդիները այնքան են լեկտիացել, որ և զգուշացնում եմ, և այստեղ ցուցադրում եմ, և ասում ամեն ինչ, որ ամեն մի հայ, կիսահայ և աննորմալ հայ նույնպես հասկանա այս ամենի մասին։ Որն է կոչվում էթնիկ հող։ Ինչպես է առաջացել մարդ Արարածը երկիր մոլորակում, այդ մասին կա ֆիլմ, ճիշտ է, ձեզ համար աղոտ և բացատրելի, բայց նորից ասեմ, Արեգակը մեր գալակտիկայում կատարելով, կարող եք Վիկիպեդիայում նայել, Արեգակի շարժումը գալակտիկայում, Արեգակնային համակարգություն մտեք, հայերեն չգիտեմ կա թե չէ, լեզուներով, մեզ լեզուներով անգլերեն կամ ռուսերեն կտեսնեք որ կա։ Եվ Արեգակնային համակարգությունը սինուսոիդալ 6 անգամ հատում է գալակտիկայի հասարակածը իր մեկ պտույտի դեպքում գալակտիկայի շուրջը։ Եվ այդ ժամանակ, երբ որ նա սինուսոիդի գագաթային կետերից հյուսիսային թե հարավային կետից անցնում է հաջորդ մասը, դա ձեր լեզվով ասած Արմագեդոն է ամբողջ արեգակնային համակարգության համար, և այդ ընթացքը մինչև վերին կետից, մինչև հասարակածը գալակտիկայի, դա հավասար է 9 միլիոն տարու։ Եվ այժմ մենք անցել ենք այդ շրջանը 3 միլիոն տարի, դեռ 5.5-6 միլիոն տարի կարող ենք գոյատևել երկիր մոլորակում։ Ինչ է տեղի ունեցել։ Արեգակը սկսել է բացի իր շարժումը գալակտիկայի շուրջը նաև ճոճվել։ Ճոճվելով Արեգակի տետե դաշտերը, այն դաշտերը, որտեղ շարժում են մոլորակները և ամբողջ արեգակնային համակարգության այդ մասնիկները, ապա այդտեղ տեղի է ունեցել նաև այդ մարմինների ճոճվել։ Եվ այդ ճոճվելու ընթացքում երկիրը օրինակ դիտեք, այսպես սկսել է ճոճվել։ Եվ ֆիզիկայի շատերը գիտեք, և որ երկուսն էլ հանդիսանում են կոնդենսատորներ, ճոճվելով և իրար մոտենալով, հեռանալով, մոտենալու պահին լուսին երկիր կրակել են իրար վրա։ Այդ կրակոցից նախ երկիր մոլորակում լինելով ջուր, առաջացել է մթնոլորտը, մթնոլորտից հետո կրակոցները սկսել են ավելի թուլանալ, այդ ընթացում առաջացել է բերի հողը, այն հողը, որի վրա մենք բուսական աշխարհ ենք աճեցնում, և մենք ու կենդանիները օգտվում ենք այդ հողի բարիքներից։ Ավելի թուլանալով այդ հարվածները ստեղծվել են բուսական աշխարը, բուսական աշխարից հետո կենդանական աշխարը, մարդիկ ստեղծվել են ավելի թույլ այդ կրակոցներից։ Մինչև 2000 թվականները, երբ որ մենք խոսում էինք, ասում էինք, որ մարդը առաջացել է պլազմայից, ծիծաղում էին, իզերբ ռուսները տեզերքում այդ իրենց ստանցիայում գտան, որ պլազման պին նյութ է, արդեն ձայները կտրեցին և հասկացան, որ քրիստոնեություն, մուսուլմանություն, աստվածաբանություն դրանք լրիվ սուտ է, և այս ճանապարով է մարդը առաջացել։ Եվ ամեն մի տեսակ, օրինակ հայի տեսակը թափվել է այստեղ, թափվել է այստեղ, և դրա համար սա հանդիսանում է մեր էթնիկ հողը։ Բացի այսքանը, մենք նաև շարժվել ենք այլ տեղեր, բայց այսօրվա դրությամբ հայերս մենք դրա հարցը չենք բարձրացնում, քանի որ Եվրասիայի կեսը լրիվ դա հայկական է եղել, Աֆրիկայի հյուսիսային մասը նույնպես, Եգիպտոսի ուղությամբ, եթե մենք
հորիզոնական կտրենք Եգիպտոսի վերջից. Այդ բոլորը եղել է հայկական, բայց մենք խոսում ենք զուտ էթնիկ հայկական հողի մասին. Եվ ձեզ ինչ է թվում, որ Վիլսոնը կամ ազգերի լիգան, որոնք ընդունեցին այս, որ Հայաստանը պետք է լինի գոնե այսքան, դա ինչ է նշանակում? Եթե մենք դիտարկում ենք հենց անգլիացիներին, նրանք ոչնչացրեցին մի լրիվ մայր ցամաք, գոնե հյուսիսայինը իրենք, Ամերիկան իրենք ոչնչացրեցին, բայց այսօր այդ երկրներում տեղաբնիկները հարկեր չեն մուծում և ունեն շատ արտոնություններ, քան եկվորները թեկուս հենց անգլիացիք։ Իսկ թուրքերը մեզ համար ինչ արեցին, որ այսօր ցանկանում են, որպիսի այդ ամենը նաև հեչացնեն և թուրքերի հետ համերաշխ ապրեն։ Նախ, նշեմ այստեղ մեկ փաստ, հարց է եղել, հայերը տներում օծեր են պահել, դրանք հատուկ օծեր են եղել, սա մի մեծ նյութ է, այս նյութի մասին կխոսենք, և հարց է եղել նաև, ովքեր են այդ Ռուբինյան տեսակները, Լևոն, Նիկոլ այդ տեսակները. Բացատրեմ ձեզ, որպիսի հասկանաք, հայերի մեջ, ինչպես Գարեգին Նժդեհն է նշում, Հովհաննես Թումանյանը, Չարենցը և այլն, Իսահակյանը, նույնպես ձեզ ավելի ծանոթներին եմ ասում, նույնպես տականքներ շատ կան և հայերի տականքը անգերազանցել է։ Եթե մենք չվերցնենք Քրիստոսից առաջ, ապա 11-րդ դարում հայ առևտրական նավատորմը ավելի հզոր է եղել, քան անգլիական ռազմական նավատորմը, և անգլիացիք ոչնչացրել են ռազմական նավատորմով մեր առևտրական նավատորմը։ Ձեզ ինչ է թվում, առևտրականները նավերով գնում էին Հայաստանից, օրինակի համար Չինաստան, Հնդկաստան, Աֆրիկայի տակով էին շրջանցում այդ ամենը, և վերադառնում կամ այլ երկրներ, նրանք գնում էին այնտեղ միայն առևտուր անում և գալիս, ոչ, նրանք գնում էին այդտեղ և հենց հայերից է առաջացել դա, որ ամեն մի երկրում ունեին մեկ կի, և դա գաղտնեին թողում, և հետագայում իպր իրենց աշխատող է բերում էին այդտեղից իրենց լակոտներին լսնում Հայաստան։ Դրա համար այդ տականքները հենց այդ տականքներն են, որ նրանք մաքուր զտայրուն հայեր չեն։ Իսկ ինչ վերաբերվում է այն մյուս տականքներին, այս սրանց մասին, եթե մենք խոսենք, ապա այս տականքները ընդհակառակն է, Լևոնի մայրն է հայ, իսկ հայրացուն թուրք առևտրական, Քոչվորը ամբողջությամբ ադրբեջանցի, Սերժիկ Նարիմանովը, դա ջհուդի և հայի խառնուրդ է, ինքը արդեն ջհուդ է, ինչպես Լևոնի տղեն, իսկ Նիկոլը դա ազերուց, ազերի Պամիդոր Վարոնգ վաճառողի լակոտն է, իսկ այս լակոտի մասին դեռ մենք տեղեկություններ չունենք, բայց երևում է, որ Լևոնի կնոջ Լյուդմիլա Տեր Պետրոսյանի ստեղծած Սպորնիկ լակոտն է։ Եվ արդեն ձեզ պարզ է, թե այդ տականք հայերը որտեղից են հայտնվել մեր տարածությունում, ինչպես նաև անգլիացիք իրենց լրտեսներին և խաչասերվելով այդ ճանապարով։ Բայց ավելի շատ ինձ հուզեց երեկվա այս հարցը, դրա համար այս հարցի վերաբերյալ մտա այսօր։ Նոյան Տապանում Ալբերտ Բաղդասարյանը և Պապյանը այս աղջկա հետ Նոյան Տապանի հաղորդման ժամանակ նույնպես խոսեցին այդ Ռուբինյան չեղացի մասին և
ինձ դուր չեկավ այն պահը, երբ որ սրանք երկուսն էլ, եթե մենք համոզված լինենք, որ թուրքերը այլևս մեր վրա չեն հարձակվի և խաղաղ կապրեն, ընդունելի է, բայց թուրքերը երբեք դա չեն կատարի, քանի որ միշտ ճխտում են դա. Նրանք ճիշտ է, չասացին, որ պատրաստ են դա կատարելու, ինչպես Ռուբինյան չեղածը, որը պատրաստվել է այստեղ, այս հարցով Լևոնի, Նիկոլի, Լյուդմիլա Տեր Պետրոսյանի կողմից, սա պատահական անձնավորություն չէ, և այս ամենը Հայաստանը պետք է հրաժարվի հայոց ցեղասպանության պահանջներից, վերջնը Թուրքիայի դեմ թշնամանքի և ապամոնտաժի Սողոմոն Թելերյանի արձանը։ Այստեղ առաջին հարցը Սողոմոն Թելերյանի արձանը։ Սողոմոն Թելերյանին դատարանը արդարեցրեց, այսինքն նա կատարել է ոչ թե մարդասպանություն, այլ նա ի կատար է ածել մարդասպանի գնդակահարության հարցը։ Սողոմոն Թելերյանի արձանը պետք է մնա, իսկ այս Նոյան Տապանի հաղորդումը դիտեք, այդ պահը կեսերում են խոսում, որ այդ Ռուբինյան չեղածը այս մասին և այս բոլոր թուրքաջհուդ տականքները։ Այժմ ասեմ, եթե նույնիսկ Վիլսոնի խաղաղարար այս քարտեզն էլ չունենային, երկար բարակ չխոսեմ այդ ամբողջ նյութը ներկայացնելով կամ ազգերի լիգայի, ապա ցանկացած տեղ, եթե հայտնվում է տվյալ ազգին պատկանող նմուշներ և մեծ քանակի նմուշներ, որ նրանք այդտեղ բնակվել են 50 տարի առաջ, քան այսօր այդտեղ բնակվողները, աշխարհի օրենքների համաձայն դա հանդիսանում է տվյալ տեսակի հայրենիքը։ Դրա համար նորից շեշտեմ, անգլիացիք Ամերիկայում ընդունեցին, որ դա նրանց էթնիկողն է, չհրաժարվեցին դրանից և նրանց տվեցին արտոնություններ։ Բայց այսօր ուրիշ հարց եմ ուզում բարձրացնել և սրանց համար և այս տականքների համար։ Ես ինքս իրավունք չունեմ իմ պապի ընտանիքի, որին թուրքերը մորթել են, այդ մասին ասել, որ հրաժարվում եմ և թուրքերը պետք է, հայերս պետք է հրաժարվենք այս ամեն ինչից։ Ոչ թե հարցը նա է, որ մեր տարածությունները մեզ տան, մեր տուն տեղը և նրանք մեզ իրենց այդ ահավոր ցեղասպանության համար նաև ֆինանսական վճարումներ ունենք կատարելու, այլ նրա համար, որ ոչ մի հայ, ոչ մի անձնավորություն, նույնիսկ այսօրվա 10 միլիոնն էլ, եթե ստորագրեն, սա ուշադիր լսեք, շատ ուշադիր և բոլոր տականքները և հիմարները տականչներիդ օղարեք, ոչ ոք իրավունք չունի այդպիսի փաստաթղթի տակ ստորագրել։ Ոչ թե նրա համար, որ աշխարհի բոլոր ազգերը և ցեղերը թուրքին ներկայացնում են ինչպես, որ կա, այսինքը, որտեղ թուրքի ոտը եղավ, այնտեղ ամեն ինչ ավերակ է և թուրքը երբեք իր խոսքի տերը չէ։ Եվ այլ հարցեր, գիտեք այդ ամենը, ես չմանրանամ այդ ամենի մեջ, նույնիսկ մարդիկ Եվրոպայում զզվանքով են խոսում թուրք անունը արտահայտելուց, մինչև Անգլիա բոլոր ազգերին այդտեղ, ում վրա նրանք հարձակվել են և ինչ-որ ժամանակ թեկուս մեկ ամսով եղել են նրանց գաղութը, բոլորը հիասթափված զզվանքով են խոսում այդ բորենի տեսակի մասին, իսկ հայերս այսօր ցանկանում ենք այդ ամենը մոռանալ,
չհիշելով 44 օրվա պատերազմը, ոչ թե դա ադրբեջանցին հաղթեց, այլ թուրքերն ու ռուսները ստիպեցին մեզ, որպեսզի մենք պարտվենք։ Եթե թուրքերը եւ որ ռուսները ստիպում էին, կանգնեին մեր թիկունքին, ասեին, չէ, սա հայկական է, եւ այսքանն էլ է հայկական, մեր տարածությունն էլ է հայկական, բայց հայեր, եկեք մեր տարածությունում բնակվեք, ունենալով արտոնություն կամ թուրքերը կամ որևէ մեկը, եւ մենք ձեզ դեռ բացի արտոնությունները անվճար գումարներ կտանք ձեր երկրում ապրելու համար, դա ուրիշ խոսք։ Այսօր Արցախը ձեռքներիցս վերցնում է եւ ասում, որ Հայաստանի այս Զանգեզուրն էլ պետք է կտրի վերցնի, եւ մենք գնում ենք հաշտության։ Դա էլ թողնենք մի կողմ, այս պահ ուշադիր լսեք։ 10 տարի հետո ծնվում է մի երեխա, եւ այդ երեխան ասում է, ինչ իրավունք ունեին այն տականքները սա ընդունել, քանի որ դա էթնիկ հող է։ Էթնիկ հողի վերաբերյալ ոչ ոք իրավունք չունի որևէ բան խոսալու, հակառակ որ տանք սրան, տանք նրան։ Էթնիկ հողը մտնում է էթնիկ հող, եւ աշխարհի համար էթնիկ հողը վերցնես չինացին, վերցրա հնդկացին, վերցրա այլ ազգեր, բոլորի համար էթնիկ հողը մնում է էթնիկ հող։ Այսօր չինացի քարցակվում են եւ փորձում իրեն շատ լինելով մոնղոլների եւ հիմալայների վրա, բայց գիտենալով հանդերձ, որ դա նրանց էթնիկ հողն է։ Նույնը ռուսը լավ հասկանում է, որ սա էթնիկ հողն է չեչենների, սա էթնիկ հողն է հայերի, սա էթնիկ հողն է թալիշների, նա լավ հասկանում է դա, միայն դուք չեք ներսում հասկանում, եւ ցանկացած պորնիկ այս պորնիկներին է վերաբերվում, եւ մնացած, եւ կիսախելագար աննորմալ հայերիդ։ Էթնիկ հողի հարցը թուրք լինի, ուզում է վերջին հային էլ կոտորեն, ոչ ոք իրավունք չունի էթնիկ հողը վաճառել կամ ասել, մենք մոռանում ենք սա։ Ականջներիդ օղ արեք։ 20 տարի հետո կծնվի մի երեխա, որը ձեզնի ծնվածներին բոլորին կոչնչացնի, որ դուք իրավունք չունեիք, եւ աշխարհում չկա այդպիսի օրենք, որ մենք հրաժարվենք մեր էթնիկ հողից։ Այդպիսի օրենք ոչ մի տեղ չկա։ Որ օրենքով է թուրքը պահանջում եւ որ օրենքով է այս ռուբինյան տականքը համաշխարհային ազգերի, որ օրենքով է, որ Հայաստանը պետք է հրաժարվի հայոց ցեղասպանության պահանջներից, վերջնի Թուրքիայի դեմ ճշնամանքին եւ ապամոնտաժի Սողոմոն Թելերյանի արձանը։ Այստեղ բոլորը ապացուցված եւ բոլորը ճշգրիտ առաջավոր աշխարհի կողմից ընդունված է, որ Սողոմոն Թելերյանին արդարացրել են, որ դա հայկական հողեր են, ամբողջ աշխարհն է դա ընդունում եւ հասկանում է, որ դանք հայկական հողեր են։ Ինչ թշնաման կարող է չլինել թուրքերի հետ, եթե թուրքերը այս վերջին 44 օրվա պատերազմում նորից 100 տարի հետո հիշեցրեցին այդ ամենը։ Եվ հիշեք, եթե մնա նույնիսկ մեկ թուրք, ապա նրան էլ պետք է մանգան գտնենք եւ գլխատենք։ Թուրքը միշտ հանդիսանում է այի համար զզվելի մի տականք, որ կամ նրանք, կամ մենք պետք է ապրենք մեր էթնիկ հողում։ Եվ այսօր Նիկոլ Չեղածը, որ ներկայացնում է, որ այսինչ հայկական տարածությունում ադրբեջանցիները են ապրել, կոտան մեջ քո Աննա Չեղածին 3-4 հոգի մինչև քեզ բռնաբարել է, եւ քո լակոտների երեքը նրանցից են, ուրեմն նրանք բոլորը հանդիսանում են Հայաստանի Հանրապետության վարչապետ, քանի որ Աննա Հակոբյանի սիրեկաններն են, դու էլ վերջին անհերց սիրեկանը։
Հայեր, վերջ տվեք ձեր ցինիկություններին, ձեր ողորմելի իրավիճակին և վերջ տվեք նրան, որ ինչ անենք, հույսները դրել եք երկնքում, դատար երկնքի վրա, որտեղ ոչինչ չկա, հույսները դնում եք այս պորնիկների վրա, որոնք ոչինչ էլ չեն անելու, այլ ընդառակը ոչնչացնում են Հայաստանը, և նրանք այսօր, եթե շեշտում եմ, ֆաշիստական Գերմանիայում մի փոքր գտնեին նյութ, որ Հիտլերը սխալ է վարվում, ապա Հիտլերին անմիջապես կվերացնեին, որ նա լրտես է։ Այսօր ոչ միայն հայերը, ամբողջ Եվրոպան, ամբողջ Ռուսաստանն է խոսում, նույնիսկ իրենց դրածոների այս 4-ի մասին Ռուսաստանն է խոսում, որ սրանք դրածով պորնիկներ են, սրանք լրտեսներ են, որոնք կատարում են տերերի հրամանը, և Հայաստանը լուրը։ Վերջացրեք, ոչ ոք իրավունք չունի, և եթե Հայաստանի ազգային ժողովը կամ այս լակոտը պետք է փորձեն այդպիսի ինչ-որ մի փաստաթուղթ ստորագրել, այդ փաստաթուղթը օրենքի ուժ չունի, քանի որ 1000 տարի հետո ծնվողն էլ նա նորից պահանջատեր է, դա իր էթնիկ հողն է։ Եվ էթնիկ հողի հարցը, թեկուզ 10 միլիոն հայերս հավաքվենք, ստորագրենք, որ համաձայն ենք թուրքերից, ազերիների չենք ուզում, նորից մենք 10 միլիոն հայերս, վերջին հայը, այսօր աշխարհում որքան հայ կա, կիսը հայ կա, ստորագրենք, նորից մենք իրավունք չունենք կպչելու էթնիկ հողին, դա դուք լավ հասկացեք, և կարդացեք համաշխարհային օրենքները էթնոսի, էթնիկ հողի մասին։ Պուտինն ու Էրդողանը այսօր ինչ են ճանրակուլի իրավիճակում, քանի որ հայերը հասկացել են, և դա արդեն կլինի իրենց կողմից շան տղություն անգլիացիների, ֆրանսիացիների, շվեդ, եվրոպացի այդ բոլոր ազգերի, որ հայերը սպահանջում ենք մեր էթնիկ հողը ըստ ազգերի լիգայի գոնե այս մասը միացնենք, դա մերն է, նրանք այդ մասին կլռեն, քանի որ դա իրականություն է, և դա հենց իրենք են այդ մասին խոսում, և իրենք են այդ օրենքները ստեղծել։ Այսօր մենք մեզնից օրենք ենք հնարում համաշխարհային, որ մեր էթնիկ հողի մասին այլևս չխոսենք, դա թուրքերինն է և վերջ։ Եվ հետո հիշեք այս քանը, արդեն անցել է 57.643 տարի կարծեմ, վերջի երեք թիվը կարող է սխալ եմ ասում, 57.000-ը հաստատ 600-ը, և մնացել է մի 20.000 տարի, ամենից շատը 16-20.000 տարի, դրանից հետո նորից երկիր մոլորակում նոր մարդ է առաջանալու, մենք բոլորս վերանալու ենք, նորից նույն տեղում հայ է մնալու, եթե մի հայ կա, մնալու է մեր տարածությունում, թուրք եղավ, վրացի եղավ, որոնք բոլորը բերովի են, ազերի եղավ, ռուս եղավ, թե անգլիացի, բոլորը վերանալու են, մենք էլ, որոնք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում ենք և այլ տեղ, մենք էլ այդտեղ ենք վերանալու, դրա համար դա անգլիացի, շվեդները հատկապես և նորվեգացի, այդ երեք ազգերը լավ գիտեն, որ դա էթնոս է, էթնիկ հող է, և նորից են բացատրում, էթնիկ հող բանաձևը հանդիսանում է այն հողը, որտեղ արեգակնային համակարգության խուճապին ժամանակ երկիր լուսին կրակոցներից առաջացել է տվյալ մարդկային տեսակը տվյալ հողատարածության մեջ, այսինքն մենք առաջացել ենք այստեղ, և սա հանդիսանում է մեր էթնիկ հողը, այստեղ միայն հաջորդ անգամները մինչև 6 միլիոն տարի, դրանց հետո բոլորս ենք վերանալու, կարող ենք բնակվել նորից
գոյատևել հայերը, մյուսները կվերանան այստեղ, թե դա ինչ է տեղի ունենում, դա արդեն գաղտնի մաս է, մի քիչ կարող եմ խոսել. Նաև ֆիլմը ձեզ հարկավոր այս տներում պահած օծերի մասին և Նուբարու մոլորակի մասին, որի մասին շատ են խոսում, հենց դրա մասին կխոսենք. Եվ նաև խոսում եմ, որ Լուսինը այսքան ճշգրիտ հեռավորության վրա ինչպես է, որ հայտնվել է երկրագնդին, նաև այդ մասին, թե ինչ է տեղի ունեցել, ինչպես է դա տեղի ունեցել, ինչ են կատարել և այս օծերը հիմնականում ինչ են իրենցից ներկայացրել. Եվ նորից եմ կրկնում, որպիսի անընդհատ հիշեք, սա անընդհատ ցանկացած հայ, թեկուս ուրիշ ազգերի պետք է ասեք, որ սա ձերն է, ես իրավունք չունեմ այդտեղ. Ես այսօր Եվրոպայում եմ, Եվրոպայի ցանկացած երկրում եղած ժամանակ ես միշտ ասել եմ, սա ձերն է, քանի որ այս հողը ստորգետնյա ջուրը և ձեր գենը նույնն է, ես ձեզ հետ կապ չունեմ, ես չեմ կարող ասել, որ սա իմ հայրենիքն է. Շվեդները մի պահ խառնվել էին իրար, որ սևամորթներ, արաբներ, մարաբներ, քանի որ դրանք արագ են բազմանում, իսկ այնտեղ աճը կանգնած է, որ շուտով կլինի իրենց երկիրը. Ասացի, եթե նույնիսկ լինի իրենց երկիրը, իրենք շատանան քանակով, դուք եք սրա էթնոսը. Նրանք դա լավ գիտեին, հասկացան, որ ես ճիշտ եմ խոսում, ասացին, դա նրանց է պետք ասել, որ սա մերն է և նա ձերն է, սա հենց իրենք ինձ ներկայացնելով մի քիչ ավելի մեծ տեսքով, ասացին, սա ձերն է, սա ոչ մի թուրք, ոչ մի ազգ և մենք չենք համարձակվի ասել, որ սա ձերը չէ, սա ձերն է, այնտեղ թե կուս 1000 տարի են ապրում, թե ազերիները 100 տարի, դա ձերն է. Եվ մենք դա չենք կարող փոխել, չենք կարող փոխել էթնոսը, քանի որ այդ կրակոցի ժամանակ մենք հենց թափվել ենք այս կետում, և այդ տարածությունը մենք չենք կարող փոխել, սա կոչվում է էթնիկ հող, դրա համար ոչ թե ինչ-որ առասպելներ են հորինում և այլն, և այլն, դրա համար այսօր փորձում են նաև զորաց քարերը ոչնչացնել, որը նույնպես այս նյութերից բխող նյութերը և հայերը այդքան ժամանակ ավելի ճշգրիտ ինչպես են կարողացել, նաև զորաց քարերը տալիս են այդ ճշգրտությունը, սրանից ավելի շուտ են նրան կարոցված 30,000 տարի առաջ, թե որ դիրքում ինչն է եղել։ Եվ անգլացիների նարկավոր է զորաց քարերը և Տաթևի վանքը վերանա, ոչ թե դա ազերիներին լինի։ Դա էլ թողնենք մի կոմ, նորից հիշեք, հիշեք և սա ընդհանրապես չմոռանաք, թեկուս 10 միլիոն հայերս, եթե ստորագրենք, որ մենք թուրքերին ենք զիջում ազերիներին մեր տարածությունը, որը դա ազգի պատիվ է, ամոթ է դա եթե անենք, բայց ասում եմ, եթե նույնիսկ ստորագրենք, մենք իրավունք չունենք մեր էթնիկ հողը դատանք որևէ մեկին, վաղը ծնված երեխան, կասի, որ դա իմ էթնիկ հողն է, էսով է ստորագրել դա, նա ինչ իրավունք ունի ստորագրելու, մենք կարող ենք, ինչպես 20-րդ դարի սկզբին, 18-20-ական թվականներին սրանց նման սրիկաներ, Հայաստանի ղեկավարներ ստորագրեցին, որ Ռուսաստանին Սովետական Միությանն են 100 տարով տալիս մեր հողատարածությունները, որպիսի նրանք տնորինեն նրանց կարգավիճակը, բայց 100 տարուց ավելի նրանք իրավունք չունեն դա, դա էթնիկ հող է, և այս ամենը անժամկետ է, ցանկացած պայի, եթե նույնիսկ այսօր այս Լևոնի պատրաստված տականքին, որին ինձ թվում է Հայաստանում
կոնե մի երկու նորմալ հայ վաղուց գտնված կլինեին կգնդակահարեին, և չեմ ասում սրանց, սրան գոնե կգնդակահարեին այս արտահայտությունների համար, ապա նույնիսկ եթե սրանք ստորագրեն էլ, այդ փաստաթուղթը ուշ չունի, էթնիկ հողի վրա ոչ ոք չի կարող որևէ փաստաթուղթ ստորագրել. 100 տարով, եթե նույնիսկ փորձեն այսօր էլ ինչպես ռուսներին, 100 տարով էլ տան թուրքերին, ապա դրա համար պետք է 7 ստորագրություն, կարևոր պաշտոնների ստորագրություն, և այսօրվա դրությամբ նաև ամբողջ հայերի համաձայնությունը, որ 100 տարով նորից տալիս են, ոչ մի հայ չի տա այդ համաձայնությունը։ Դրա համար այս պոռնկությունը, եթե փորձում են այսօր կատարել և Թուրքիան էլ նորից ռուսների նման կեղծ փաստաթուղթ ունենա, որ դրանով հանգստանա և Լևոնը հանգիստ սատկի, այս կեղտոտ առաջին տականք շունը, ապա սխալվում ենք։ Հիշեք, էթնիկ հողը դա մեր համեմատ, ինքն էլ չի հավեր, երկրագունդը 5.5-6 միլիոն տարի հետո գտնվելու է այն իրավիճակում, ինչ որ ասացի 3 միլիոն տարի, կարող է երկիր լուսին, Մարսը գա խփի երկրագնդին, Ֆոբոս կամ երկրագունդը փախչի շատ հեռու, որտեղ Պլուտոն, Նեպտունն են եւ այլն, եւ այդպիսով վերանանք մենք, դա չի հարցը, բայց էթնիկ հողը եւ այսօրվա այդ 3 միլիոն տարին և 5 միլիոն տարին, 8 միլիոն տարին ավելի մեծ է, քան մեր օրինակ 10-ից մինչև 100 տարի ապրելը, այսինքն էթնիկ հողը մեզ համար ավելի թանկ պետք է լինի, քան ցանկացածիս կյանքը, ցանկացածիս ամեն ինչը, և այսօր փողոցային լակոտի արտահայտությամբ, որ հրաժարվեք այս ամեն ինչից, ինչի համար, մոտավորապես 32 տրիլյոն արդեն պարտ պետք է տա Թուրքիան հայերիս, տրիլյոն դոլարով հաշված, պետք է բոլոր տները, ինչ իրավիճակում հայերը թողել են, այդ իրավիճակում նորից վերադարձնի, եթե ռեմոնտի է, ռեմոնտ անի, փողոցներ եւ այլն, այսօրվա արդեն պահանջներին համապատասխան, քանի որ մենք դա այդքանը կկատարենք, հայկական հողերից ամբողջ Եվրոպայում եւ Ռուսաստանում մրգեր բանջարեղենները այդտեղից են վաճառում, հայկական հողերից, նույնն է ծխախոտը, Կամել, Մալբորո եւ այլն, բոլորը այդ ընտիր հայկական թութունից են, միևնույն ժամանակ տուրիզմը եւ միջանցիկ ճանապարհները Թուրքիայի, եւ հասկացեք, միայն աննասունը կարող է հրաժարվել այդ ամեն ինչից, և սիրելի հայաստանցիներ, արժանի չեք սիրելի բառին, բայց ասեմ, եթե այս լակոտը մեկ շաբաթվա ընթացքում չպետք է այս մասից ստանա արճիճ և սատկի, ուրեմն դուք իրոք աննասուն եք, այսքանը։